մեր անելիքները ասելու։ Ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության, քանի որ իշխանությունը հայտարարում է, որ Արցախը, Արցախի հարցի այս տարբերակ լուծմամբ նաև հնարավոր է պաշտպանել Հայաստանի ինքնիշխանությունը։ Դե մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ Արցախում, երբ որ մի ամիս առաջ կարելի ասել, մի ամիս էլ չկա, որ ասենք իշխանությունը փոխվեց Արցախում, հիմնականում ասենք իշխանության եկան այն մարդիկ, որոնք ցկտում էին ավելի շուտ գային իշխանության, և իշխանության եկող ուժերը մենք տեսանք ինչ ձևի գեղեցիկ ձևով Արցախը հանձնեցին, այսինք կապիտուլացիան, որ իրանք խոսում են միշտ, տեղ ունեցավ, իրենց ձեռով ստորագրեցին այդ կապիտուլացիան։ Հիմի մենք Հայաստանի Հանրապետությունը, մեր իշխանությունները, մեր քույրու եղբայրներին ընդունում է այստեղ, ընդունում են բոլորի համար արդեն կացարանները պատրաստված ժամանակավոր, նաև տեղաբախշվում են տարբեր շրջաներում, որտեղ որ ասենք իրենք հարազատներ ունեն, բայց մնում են բանի, փախստականի կարգավիճակը տրվելու իրանց, այդ կարգավիճակով մնալու են, և հնարավոր է նաև այնենց տարբերակներ, որ ասենք իրենց համար, ասենք գյուղերը, որ ասենք բնակչությունը շատ քիչ է, այնտեղ տներ կառուցվեն իրենց համար, և պետությունը արդեն ասել է, որ ինքը ամեն ձևով կաջակցի, ամեն ձևով կօգնի բոլորին։ Այսինքն այս ամեն ինչում միայն մեղավոր Արցախում եկած նոր իշխանություններ, դրանից առաջ եղածները կամ դուք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն Արցախում տեղի ունեցածի մեջ որևէ մեղավորություն չունեք։ Եթե մենք վերցնենք ամեն մի հայ մեղավոր է այդ այս պարագա, որպես շահքային քաղաքացիներին ես հարցում քաղաքական պատասխանատվությունը ձեր վրա է։ Ուրեմն երբևիցե, որ ասում եք Հայաստանի Հանրապետությունը մինչև 1920 թվականը եղել է երաշխավորը, Արցախի Հանրապետության երաշխավորն է եղել է դեր մինչև 20 թվականի պատերազմը, պատերազմից հետո արդեն նոյեմբերի 9-ի պայմանագրով երաշխավորը փոխվեց, երաշխավորը դարավ Ռուսաստանի Դաշնությունը իր խաղապա զորքով, այնտեղ իրենք ունեին հնարավորություն պահելու, ասենք մի կետերից Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնության պետք է ռուսական խաղապահները պահեին, բայց մենք տեսանք, որ արդեն չպահեցին, չպահվեց այդ, դրանից առաջ, եթե ավելի առաջ են գնում Խծաբերդում, երբ որ մեր 60 տղաները գերեվարվեցին նույն ռուսների աչքի առաջ, նույն Ֆառուխը, որ հանձնվեց ու ոչ մի բան, այսինքն այս բոլորը հետո եկավ, արդեն միջանցքը փակվեց, միջանցքի 5 կիլոմետրը դարավ մի հատ ճանապարհ, հետո ճանապարհի վրա դրվեց անցակետ, այս ամեն ինչը այդտեղից սկսվել է։ Բայց Մելքոնյան, ես հիշեցնեմ, որ ռուսները Արցախ են մտել Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ, այսինքն հայկական կողմից պատասխանատու անձը եղել է Նիկոլ Փաշինյանը, ով ստորագրել է, և ռուսները մտել են Արցախ, հետևաբար ուրեմն Նիկոլ Փաշինյանը հրադադարի պայմանագիր է ստորագրել, հրադադարի, բայց չի ապահովել Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ հրադադարի թուղթը, չի ապահովել հրադադար, հետևաբար ուրեմն հրադադարը տեղի ունեցել նոյեմբերի 9-ից հետո, երբ որ արդեն պայմաններով նախատեսված էր, որ Հայաստանը իր զորքերը պետք է դուրս հանի, հանեցինք Հայաստանը, ինչ կետի, ինչ կետեր, որ կենդեր, Հայաստանը կատարել է,
Etradatare, ադրբեջանցիների կողմից չի կատարվի, ռուսաստանի կողմից չի կատարվի, ոչ թե հայաստանի. Ինչի՞ խելոք է ամեն ինչը կատարում, որ դիմացինները ունակ չէին դրան, ինչու՞ ստորագրեց այդ փաստաթուղթը, եւ հետո միջազգային հանրությունն էլ անընդհատ եւ շարունակաբար պնդում է, որ Արցախում ստեղծված իրավիճակը պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, որը հայտարարեց ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Լեռնային Ղարաբաղը։ Դուք ցերոնց մասին եք ասում, Ռուսաստանի մեղադրանքներն եք ասում, ուրեմն Ռուսաստան, իհարկե, եթե դու այդ թեզն եք պահում, ես ասեմ քեզ, Ռուսաստանը, դեկտեմբերի 10-ին թե 15-ին Ռուսաստանի նախագահն ասեց, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի անխախտելի մաս է կազմում։ Դրանից հետո մի անգամ էլ հարցազրույցում ասեց, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում է։ Մենք ունեցել ենք 3 նախագահ։ Որ նախագահն է ասել, որ Արցախը Ադրբեջանի կազմում չէ։ Միջազգային բոլոր հանդիպումների ժամանակ իրենք լուր ու մունջ ստորագրել են ու ճանաչել են, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Բայց իրանք չեն արտահայտվել, չեն ասել ժողովրդին, բայց իրենց պայմանագրերը բոլորը Քիվեստից սկսած, բոլոր տեղերում իրանք ճանաչում են Արցախը բանի կազմում։ Հրապարակով, որտեղ այդ դուխը չեն ունեցել, որ իրենց մի րոպե, ժողովրդից վախեցել են, չեն ասել, որ այ այսպես բան կա, չեն ասել իրանք, ճիշտ է։ Փաշինյանը ասելա, որ էսա բանը Ադրբեջանի կազմում է Ղարաբաղը։ Ասելա, դրանից առաջ Պուտինն ասել, այդ ոնց է, Պուտինը երբ որ ասելա, որ այդ բանը Արցախը, դու հասկանում ես ինչ եք ուզում։ Հայաստանի Հանրապետությունը, դուք ինքներդ էլ ասեցիք, որ Արցախի անվտանգության երաշխավորն է Ռուսաստանի դաշնակցությունը։ Ոչ, արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետն է։ Միջև, միրոպե, Հայաստանը մինչ օրս շարունակում է մնալ Արցախի անվտանգության, դուք բանավոր եք չեղարկել, որ հիմա ասում եք։ Այդ որտեղ է, լսի, 20 թվականից այդ կետեր, որ նոյեմբերինի կետերից կա այնտեղ մի կետ, որ Հայաստանը բանի Արցախի երաշխավորն է անվտանգության։ Հայաստանի Հանրապետության փաստաթղթերը ես նկատի ունեմ, անկախության հռչակագիրը, որով Հայաստանը անկախ Արցախի անվտանգության երաշխավորն է։ Շեղարկվել են այդ փաստաթղթերը։ Պատերազմից հետո այդ նոր պայմանագիրը կնքվել եւ այդ նոր պայմանագրով անվտանգության խնդիրը դրվել է Ռուսաստանի Դաշնության վրա։ Հայտարարություն է, պայմանագիր։ Հայտարարություն չի, ստորագրված հայտարարություն է, երբ որ 3 երկրների ղեկավարներ ստորագրել են այդ, որ Ռուսաստանը համարվում է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Բարի Մերկոյան, հիմա ադրբեջանցիները հողում են անում Նիկոլ Փաշինյանին իրենց գործողությունները արդարացնելու համար, ասում են, որ Հայաստանի վարչապետը ճանաչել է բանավոր Արցախ Ադրբեջանի կազմում, ու նաև ասում են, որ ինքը տեղյակ է եղել այս գործողությանը, որով օկուպացվեց ամբողջ Արցախի հանրապետությունը։ Հիմա փաստացի ինչ է ստացվում։ Ադրբեջանցիները սուտ են խոսում, ուզում են խառնել մեր երկիրը նորից իրար։ Հիմա նորից իրենք ուզում են, որ Հայաստանում ներքին կարգ ու կանոնը կատարված լինի եւ մենք գնանք քաղաքացիական պատերազմ։ Հարցը այսպես ձևակերպվում. Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, կարող է բերել հանգեցնել այս ողբերգությանը, որը եղավ մեզ հետ։ Ոչ։ Ինչու՞։ Քանի որ միչև Նիկոլ Փաշինյանը արդեն Ռուսաստանի նախագահն, որը երաշխավորն է 20 թվականից հետո Արցախի, ինքը արդեն այդ հայտարարությունը արել է կրկնակի երակայանք։ Այսինքն Հայաստանի իշխանությունը ստացվում է, որ քաղաքական պատասխանատվությունը գցում է երրորդ երկրի վրա, իր վրա։ Չի գցում, երրորդ երկիրը պատասխանատվությունը վերցրել է համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի պայմանագրով, այդ պայմանագրությունը ինքն է ստանձնել։ Մեր սիրելի Պուտինը, մեր սիրելի Վլադիմիր Վլադիմիրովիչը,
Et պատասխանատվությունը ինքը վերցրել էր վրեն, եթե հիշում եք այդ ժամանակ, որ խոսում էր, ասում էր նոյեմբերի 9-ի հրադադարի այս պայմանագիրը ես եմ գծել, ես եմ գրել, հիշեք, իր գրածնա, իր պատասխանատվության ինքն իր գրելով ինքը պատասխանատվությունը արդեն վերցրել այո Ալիևը Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Վլադիմիրովիչը Այդքան ինքը փաստացի գրվել էին որ Նիկոլ Փաշինյանը ստորագրեր եւ իրականացվել միայն Հայաստանի կողմից Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո ասեց ոչինչ մեր գերիները 2 ամիս կսպասեն պատերազմից 3 տարի է անցել բայց մեր բոլոր ռազմագերիները վերադարձված չեն այսօր էլ այստեղ հուղարկավորություն է լինելու Նոյեմբերի 9-ի պայմանագրով պետք է բոլոր գերիները վերադարձվեն եւ Ռուսաստանը պետք է ստիպեր որ այդ գերիների հետ վերադարձեն որովհետեւ Ռուսաստանի աչքի առաջ է հետ եղել այդ տղեկը գերեվարվել են այդ ժամանակ երբ որ արդեն իրանք ստանձնել էին իրենց պարտականությունը կատարելու համար եթե իրենք իրենց պարտականությունները չեն կատարում այսինքն Հայաստանը պետք է ձեռքերը լվանա եւ մի կողմ կանգնի մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հասկացան Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունը բա մենք որպես պետություն չունենք անելու ուրեմն մենք պետություն ենք եւ մենք պարտությունից հետո այնքան չենք զորացել, որ մենք կարողանայինք այդ հարցերը մեր բանակով լուծեինք։ Ինչու չենք զորացել։ Որովհետև պատերազմից անցել է ընդամենը 3 տարի։ Ադրբեջանցիները, որ 94-ին պարտվեցին, 26 տարի անցպտուն, այսինքն նստան սկսեցին զինվել ու բարեկամ երկրներ ճարեցին Թուրքիայի նման պետությունը կանգնած իր մեջքին, երբ որ Թուրքիան ՆԱՏՕ-ի երկրորդ բանակն ունի, մեր մեջքին ով է կայնած եղել։ Հիմա ուզում եք ասեք, մենք էլ անցպտուն զինվում ենք հետագայում։ Մետ ես չեմ ասի, որովհետև դե ուրիշ տեղեր կտարածես։ Պարոն Մելիքյան, կմանրամասնեք մեզ, առանց Արցախի ինչպես է այս իշխանությունը պահելու Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը եւ անվտանգությունը, ինչի մասին հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն մենք հիմի մեր բանակը վերակառուցվում է, վերազինվում է եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ մեր անկախությունը չխաթարվի եւ մեր երկրի անվտանգությունը պահպանենք։ Հայաստանի Հանրապետության Պարոն Մելքոնյան, 44-օրյա պատերազմից 3 տարի է անցել, այստեղ իշխանությունից որպես ներկայացուցիչ բացի ձեզնից ուրիշ ոչ ոքի չտեսանք, սա արհամարանք է, թե դուք ինչպես կբնորոշեք կամ կբնութագրեք։ Մի քանի օր առաջ մեր պատգամավորներից եկան այստեղ, պատգամավորներին ծեծեցին ու այստեղ չթողեցին մտնեին, դա ոնց կբացատրեք։ Այսինքն վախենում եք գալ Եռաբլուր։ Ես չեմ վախենում, եթե ես վախնայի, ես չեմ։ Ընդհանրապես։ Չէ, մարդիկ ոչ ոք էլ չի վախենում։ Էսի մեկի օր, էսի մեկի սեփականությունը չի, մի րոպե։ Նայն եւ զորքերը այստեղ ոստիկանության։ Ուրեմն իմացեք, որ սա ոչ ոքի սեփականություն չի։ Էսի մեր հերոսներն են այստեղ ամփոփած եւ ամենը պարտավոր է գալ այստեղ։ Ու ոչ ոք իրավունք չունի որևէ մեկին արգելի, որևէ մարդը գա այստեղ, Եռաբլուր գա։ Ասում եմ, վերջի 3 օր առաջ եկան, ծեծկերան գնացին։ Մի հատ ասեք, այդ ով էին դրանք։ Ով իրավունք ունի մարդ, որ մեկին արգելի կան Եռաբլուր։ Կամ որտեղ եք տեսել երկրի ղեկավարը գալիս է Եռաբլուր, ու ինչ որ մի խումբ ցանկություն չունի, որ այդ մարդը չի ուզում երկրի ղեկավարը գա, դեմը փակում է։ Իսկ բան որտեղ եք տեսել։ Հիմի ասենք, մի րոպե, իհարկե չունեն իրավունք։ Հիմի Պուտինը 250,000 զոհ ա տվել, ասենք, ըստ ուկրաինական տվյալների, որ 250,000 զոհ ա տվել Ռուսաստանը։ Հիմի Պուտինը չի կարա այդ, հա, այդ ման Եռաբլուր։ Իրանց բանը, այդ բանթյունները Սխալ բան է էսի, էսի ոչ ոքի սեփականություն չէ։ Էստեղ մեր եղբայրներ, մեր քույրեր, մեր հերոսներն են էս ամփոփված։ Բայց մարդիկ հասկանան, որ չի կարելի այստեղ նմանատիպ արձաններ չի կարելի անցկացնել։